Սիրված դերասան Լևոն Մկրտչյանի կինը Էվելինա Ստեփանյանը մեծ ակտիվություն է ցուցաբերում ինստագրամյան հարթակում։ Այստեղ նա ունի հետևորդների մեծ բանակ, ովքեր ժամանակ առ ժամանակ սպասում են Էվելինայի նորանոր հրապարակումներին, հատկապես Լևոնի և նրա ընտանիքի անդամների մասնակցությամբ։ Այս անգամ Էվելինան խորհրդավոր հրապարակում է արել. «Ես եմ, էս եմ, արի ասեմ, ասա լսեմ»։ Արի ասեմ, իբր թե Ջուլին սպիտակ մազեր ունի, չի ներկում, իրական ա։ Լռում ես, լսում ես, խոսում ես, թաղվում ես, բայց արի ու տես, որ սիրուն ես ու քեզ սիրում են։ Փայլում են այլերը, կարմիր այտերը, սիրուն սրտերը, սուտի ծտերը։ Յանը մթոմ, արևներս փակել են, ատամներս հաշվել են, օդում փոշին, սրտում լուսին, հերիք եղավ, բոլ եղավ։ Գազ ազատ, գող ինձ թող, հերիք ա գողանաս մտքերիս տիրանաս, մեկ ա բնօրինակը բարոյական, տարածական ա։ Պիկը էպիկ ա։ Ինչի՞ ենք սեղանի սկիզբը միշտ նկարում, ոչ թե վերջը։ Շարվող մտքերը, դրած հայացքները, ձևը, ձևը, ձևը։ Էվելինայի նմանատիպ խորհրդավոր հրապարակումը բազմաթիվ հավանությունների է արժանացել ինստագրամյան հարթակում։ Դերասան Լևոն Մկրտչյանի կինը Էվելինա Ստեփանյանը ինստագրամյան էջում անսովոր հրապարակում և գրառում է թողել։ Վերջինս պատասխանել է համացանցում տարածվող այն լուրերին, թե ինչու ինքը իր հայրիկի մասնակցությամբ հրապարակում չի անում և ինչու են հրապարակումները բացառապես մայրիկի մասնակցությամբ։ Շատերը խոսում էին այն մասին, որ Էվելինան միգուցե իր հայրիկի հետ որևէ կապ չունի։ Այս ամենին փորձել է որոշակի պատասխան տալ վերջինս։ Սիրում եք ընտանեկան ֆոտոներ, մոգ, ծնունդդ շնորհավոր։ Էս նկարում ամբողջական չենք՝ տատիկս, պապիկս, մամաս, մորաքույրներս ու մորաքրոջս աղջիկը։ Մնացածը պարում էին։ Ամեն բան հանգամանալից ներկայացրի։ Իսկ թե Էվելինա Ստեփանյանը ինչու չի հրապարակում հայրիկից կամ ընտանիքից ֆոտոներ, ասեմ, մերոնք չեն սիրում լինել հանրային, մեկ-մեկ թաքուն փոստեր եմ անում։ Նշենք, որ հերթական անգամ Էվելինան հայրիկի մասնակցությամբ այդպես էլ հրապարակում չարեց։ Հավելենք նաև, որ երեկ էլ ներկայացրել էինք Էվելինայի մեկ այլ հրապարակում։ Ինստագրամյան հարթակում ամուսնու մասնակցությամբ հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ վերջինս հոգնած նոր է վերադարձել աշխատանքից։ Գաղտնիք չէ, որ «Վերջին զանգը» հեռուստասերիալը մեծ ակտիվությամբ նկարահանում է իր սերիալի վերջին սերիաները, դե իսկ Լևոնն էլ բավականին հոգնած և տանջված տեսք ունի Էվելինայի հրապարակած տեսանյութում։ Ձեր սիրելի դերասանը հոգնած ջարդված եկել է սյոմկայից տուն։ Ու կանի հիմա unboxing կոշիկ։ Տաս դուրդ գալիս եմ։ Նոր սառը։ Ուզեց։ Ստեմ առաջ բաց։ Ինչի՞ չնայեցիր։ Որը։ Էն առաջինը։ Հա, լավն է, դուրս բերեց։ Դուրս բերեց։ Շատ լավն է։ Այս սպիտակ կեդերը դուրս եկավ։ Ճիշտ է, այստեղ սպիտակ կեդեր սիրող մարդ չեմ, բայց սիրուն է, ինչ խոսք։ Լավ, այն մեկը, այն մեկը ավելի ինձ հետաքրքիր է քո կարծիքը։ Էն մյուսը։ Չէ, էն մյուսը լավ։ Ձախը լավ է, չի։ Լավ է, լավ։ Նայ, հաց ուտենք, սոված ենք։ Սպասել եմ այսքան, որ գո հաց ուտենք միասին։ Դե նայ։ Դերասան Լևոն Մկրտչյանն ու նրա կինը արդեն մի քանի ամիս է հանրության ուշադրության կենտրոնում են։ Հարսանիքից հետո զույգի հանդեպ ուշադրությունը էլ ավելի շատացավ։ Նրանց հարսանեկան կադրերը մինչ օրս տարածվում են համացանցում։ Լևոնը և Էվելինան համարվում են հայկական շոու-բիզնեսի ամենաշատ հետաքրքրությունն ունեցող զույգերից մեկը։ Նրանց հրապարակումները կարճ ժամանակահատվածում ակտիվորեն տարածվում են համացանցում, դե իսկ զույգի երկրպագուները բավականին ակտիվ են իրենց ջերմ ու սիրառատ խոսքերով ու մեկնաբանություններով, որոնք թողնում են նրանց լուսանկարներին և տեսանյութերին կից։ Երեկ տեղեկացրել ենք, որ դերասան Լևոն Մկրտչյանի մայրիկի ծննդյան տարեդարձն է։ Այս մասին հրապարակում էր արել Լևոնի կինը Էվելինան, ջերմ լուսանկար տեղադրելով իր սկեսուր մայրիկի հետ և ջերմ խոսքեր ուղղելով նրան։ Արդեն ավելի ուշ Էվելինան ինստագրամյան հարթակում մի քանի հրապարակումով հանդես եկավ, ցույց տալով, թե որքան ջերմ մթնոլորտում են անցկացրել իր ամուսնու մայրիկի ծննդյան տարեդարձը։ Էվելինան հրապարակումներ է արել Լևոնի մայրիկի քրոջ և մտերիմների մասնակցությամբ։ Հերթական անգամ դերասանի կինն ապացուցել է, թե որքան ջերմ, ներդաշնակ և հաճելի մթնոլորտ է տիրում իրենց ընտանիքում։ Ներկայացնում ենք ծննդյան տարեդարձի մի քանի կադրերը ձեր ուշադրությանը։ Հավելենք նաև, որ ավելի վաղ ներկայացրել ենք Լևոնի և Էվելինայի հարսանիքից բացառիկ կադրեր, որոնք մինչ օրս դեռ սիրված են և դիտվողն են համացանցում։ Եվս մեկ անգամ ներկայացնում ենք դրանք ձեր ուշադրությանը, մաղթելով բարի դիտում։